это вещать. Սաստարագանից սկսել եմ նկարել, զբաղվում էի, ասենք, գույնավոր քարերի, գույնավոր փետուրների հավաքում եմ, հրապուրվում էի այդ գույներով և զգացի, որ իմ մեջ կա նկարելու շնորք, ուսանողական տարիների կատարված աշխատանքներ, բոլորը բնօրինակից է նկարված, Արդաշեսի դիմանկարը, ես վերջերս եմ նկարել, ասի ստեղծագործություն է արդեն, պատկերացմամբ. Յուրաքանչյուր աշխատանք կատարելու ժամանակ ես հրապուրվում եմ, հաջույք եմ զգում։ Իմ նպատակն է նոր բացեմ իմ անհատական ցուցահանդես։ Սա իմ առաջի քայլերն է։ Եվ սրանից հետո սկսեցի նկարել և մինչև ուրս։ Երկարատև դատարից հետո նորից սկսեցի և անպայման պետք է նկարեմ, քանի կենդանի եմ։ Ես ունեի ցանկություն, երբ որ եկեղեցին սկսեց վերակառուցվել, ես առաջարկեցի, որ նկարները ես եմ կատարում իմ կողմից։ Երկարատև դատարից հետո 40 տարի հաշվել է, մրցին չեմ մրցել ձեռքից և կարծես թե Աստծո օրհնությամբ իմ մոտ ամեն ինչ ստացվեց բարեհաջող։ Դե հայելու մեջ եմ նկարեցի։ Ոսկին կարմրում է մինչև մսակույն աստիճան, այդ ժամանակակ ընտացքում այդ զոդանութը դառնում է հեղուկ։ Բանագից հետ վերադարձա, եկա աշխատեցի դպրոցում, կերպարվեստի և գծագրության ուսուցիչ։ Դե պարզ այն ժամանակ արդեն փողի կարիքը շատ էր, սկսեցի զբաղվել ոսկերչամբ և նկարչյունը, ինչպես ասած, մնաց հետին պլանում զբաղվեցի ոսկերչամբ և մինչև որս էլ զբաղվում եմ, կատարում եմ պատվերները։